Մենք ունենք մեր ուրույն ծրագիրը, մենք ունենք մեր ընտրողը, այն խավը, որը իսկապես ընտրելու է Հայաստանի դեմոկրատական կուսակցությանը։ Եվ մենք գտնում ենք, որ եթե պետք է միավորվել, ապա պետք է միավորվել որպես դաշինք, գնալ ինքնանպատակ մանդատ ստանալու համար, ես այդպիսի ցանկություն չունեմ։ Իսկ եթե կան ընդհանուր արժեքներ, ընդհանուր նպատակներ, որոնց համար պետք է մենք էլ պայքարենք, մենք պատրաստ ենք, որևէ խնդիր չկա, բայց սա սկզբունքային դիրքորոշում է։